Լրատվական ռադիոյի եթերում Թարմ ուղեղով հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրերն են Ռուսլան Մարտիրոսյանը, նա մեր գիտություն գիտահանդրամաչելի կայքի հիմնադիրն է, և MHS հոգեկան առողջության ծառայության տնօրեն Արամ Հովսեփյանը։ Շատ շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունեցիք։ Այսօր խոսելու ենք գիտահանդրամաչելի տեղեկատվության կարևորության մասին, բայց նախքան անդրադառնալը բուն թեմային, ես կուզեի մեկ օրինակով սկսենք, շատ մեզ համար այսօր ակտուալ օրինակով, այն է COVID-ը, այդքան միֆեր և առասպերներ, որքան շրջանառվում են այս հիվանդության շուրջ, երևի թե վերջին 10 տարվա ընթացքում մարդկությունը չէր տեսել։ Եվ այսօր մենք ունենք փաստ, որ Հայաստանում փաստացի տանուլ է տարվում վակցինացիայի ամբողջ ծրագիրը, տոկոսները վակցինացված մարդկանց շատ ցածր է, այս թեման օգտագործվում է նաև քաղաքական կոնտեքստով, ինչին մենք այսօր հուսամ չենք անդրադառնա, բայց մենք ունենք խնդիր, նախ և առաջ, առաջին հարցը, արդյոք կապում եք այն, ինչ տեղի ունենում Հայաստանում գիտությունից հանրության հեռացման հետ։ Սկսենք երևի թե ով կուզի։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Եթե թույլ կտաք, նշեմ, որ իմ կրթությունը ռուսական է և ինչ-որ թեզեր հնարավոր է ռուսային լեզվով մեջ բերեմ։ Խնդիր չկա։ Ինձ նախօրոք կներեք։ Տեսեք, եթե անդրադառնանք պատճառներին, թե ինչի ենք այսօր այս դրության մեջ հայտնվել, ես կնշեի հետևյալ պատճառները։ Օրինակ, կարելի է պատճառ համարել այն, որ Հայաստանում այսօր գրեթե գիտություն չի մնացել, հետևաբար չեն մնացել մարդիկ, ովքեր զբաղվում են գիտությամբ, և հետևաբար հասարակության մեջ չկա այն մտածող մարդկանց կրիտիկ մասսան, ովքեր կկարողանան, ասենք, ֆոն ձևավորել, դրական ֆոն ձևավորել։ Եվ դրան ի հակառակ, կան հակառակ բևեռի ներկայացուցիչները, և իրանք շատ են, ու արդեն իրենք կարողանում են ֆոն ձևավորել, հա։ Այնպես որ ես չէի ասի, որ հասարակության մեծամասնությունը ուրեմն սխալ մտածելակերպ ունի և հակապատվաստումայիններ են, բայց քանի որ այդ հակապատվաստումայինները հավատացող մարդկանց քանակը շատ է, իրենք կարողանում են ֆոն ձևավորել։ Հիմա նայեք, դա մեկ պատճառ։ Կարելի է, ասենք, պատճառ համարել այն, որ ուսուցիչների և դասախոսական կազմի շրջանակներում շատ քիչ են այն մարդիկ, ովքեր հավատում են գիտությանը և գիտական մտքին, հա։ Եթե հիմա նայենք, քանի տոկոսն են դասատուների և դասախոսների, հա, կազմում պատվաստվել, կտեսնենք, որ շատ չնչին քանակություն է, հա, ասենք 10-15, մաքսիմում 20%, հա, խոսքը չի գնում են մարդկանց, ովքեր ումոր ստիպել են պատվաստվել։ Եվ դա նշանակում է, որ հա, իրենց շրջանակում շատ քիչ են մարդիկ, ովքեր հավատում են գիտությանը, և իրենց գիտելիքը, հա, այդպես մտածելակերպը փոխանցում են, ուրեմն, ուսանողներին և պատանի սերունդին։ Այդ էլ երկրորդ պատճառը, հա, կարելի է արդյոք պատճառ համարել այն, թե ինչ վիճակում է այսօր գտնվում մեդիադաշտը, հա, ով ինչ ուզում գրում է, ոնց ուզում գրում է, և կառավարությունը չգիտես ինչի, որևէ քայլ չի ձեռնարկում։ Դե ինչու չի ձեռնարկում, վիրավորանքի դեմ օրենք է։ Դե հիմա վիրավորանքի դեմ օրենքը էտի մի կողմ, բայց պետք է սկսել ուրիշ կողմից։ Այսինքն պրոպագանդան կառավարության կողմից դուք համարում եք թերի։ Պրոպագանդան, այո, կառավարության կողմից համարում եմ թերի, և գործուն, հա, որևէ քայլեր կառավարությունը այսօր չի ձեռնարկում, ասենք ինչն է խանգարում, ասենք ունենալ ինչ-որ օրինական գործիքներ, հա, որպեսզի կարողանանք ինչ-որ կայքեր, որոնք որ քարոզում են, հա, ակապատվաստումային այդպիսի քայլարշավ են անում, իրենց, ասենք, արգելափակել տվյալ կայքերը, ճիշտ է, մենք ունենանք Խնդիր կա, հա, բայց մենք պետք է աշխատել, չէ՞, այս ուղղությամբ պետք է աշխատել։ Հիմա մենք մի տարի առաջ սկսվեց պատերազմը, և մենք տեսնում ենք, թե մի տարի առաջ, ուրեմն, Ադրբեջանը մեր մեդիադաշտում ինչ էր անում, չէ՞, ինչ ուզում անում էր, կարելի ասել, որովհետև ինֆորմացիա, որ ուզում էր, ինքը տարածում էր։
ամբողջ օրը Ադրբեջանը այդպիսի fake ինֆորմացիաները տարածում էր, ժողովրդի մեջ առաջացնում էր տարակուսանք, հա, եւ ժողովուրդը, ասենք, սպասում էին, օրվա վեր սպասում էին, թե ինչ է գալու ասելու Արծրուն Հովանիսյանը, հա, եւ Արծրուն Հովանիսյանը, ասենք, օրվա վերջում, պատկերացեք, մի հատ էլ ինքը գար ասեր, գիտեք ինչ, ժողովուրդ, ամեն ինչ վատ է, կրվում ենք եւ չգիտենք ինչ անենք, հա, մոտավորապես այդպես։ Հիմա բոլորը մեղադրում են, հա, այստեղ Արծրուն Հովանիսյանին, բայց հնարավոր է, ասենք, այդ ամեն ինչ հասկանալով, հա, Արծրուն Հովանիսյանը փորձում էր մեդիադաշտը ինչ-որ բալանսի բերել, հա։ Եվ այստեղից կարելի է արդյոք եզրակացություն անել, որ դա ազգային անվտանգության խնդիր է, հա, այսինքն շատ բարակ թել է անցնում ազգային անվտանգության հարցի մեջ և խոսքի ազատության մեջ, հասկանում եք։ Եվ ընդհանրապես հանրության, ընդհանրապես սոցումի անվտանգության և իրավունքների և անձի անհատի անվտանգության և իրավունքների արանքում միշտ խնդիրներ կան։ Ես այստեղ պարզապես ուզում եմ հարցս Արամին ուղղել, նայեք, Ռուսլանը ասաց, որ խնդիր նաև մեր ուսուցիչների մոտ այդ կասկածանքը կա, չկա հավատ գիտության հանդեպ, մենք այլ հաղորդման գիտուժի օրինակ շրջանակներում բազմիցս անդրադարձել ենք այն հարցին, որ Հայաստանում վստահության մթնոլորտ չկա, հա, որպես հենց հոգեբան հոգեբուժ եմ հարցնում, վստահության մթնոլորտ չկա, վստահության առ ինստիտուտներ, մենք բժիշկներն ենք ուզում ծանոթով գտնենք, ծանոթ մեր այսինչի ծանոթ ասացի խոսքը մեզ համար ավելի կարևոր է, որպես կանոն, քան ինչ-որ մի, հա, արդյոք կարող է հենց այդ վստահության մթնոլորտի ընդհանուր պակասն է, որ թույլ է տալիս մարդկանց ավելի շատ տարատեսակ կոնսպիրոլոգիայի հավատալ, քան պաշտոնական, այսինքն այն ինչ գալիս է պետական պաշտոնական աղբյուրներից, ուրեմն մեզ ինչ-որ տեղ ուզում են քցեն, որտեղ են մեզ, այսինքն այդ մտայնությունը նույնպես ազդում է նրա վրա, որ գիտությանն էլ են վերաբերվում որպես չեն կարող ասել, որ դա միակ պատճառն է, բայց անշուշտ դա կարևոր պատճառներից մեկն է, կարևոր գործոններից մեկն է։ Իրոք այդ վստահության խնդիրը կա ցանկացած, ես չեմ կարող ասել պետական է, ցանկացած ինստիտուցիոնալիզացված երևույթի նկատմամբ, մեր մոտ կա, բա իմ քյարը որն է, ասենք իրենց քյարը պարզ է, ինչա, բա իմ քյարը որն է, այդ մտածելակերպը կա մարդկանց մոտ, ուստեղ Ռուսլանի ասած այդ կրիտիկական զանգվածը մտածող մարդկանց մեծ տեղ է խաղում, որտեղ երբոր ինչ-որ մի փոքրիկ համայնք, ինչ-որ բակ, բարեկամություն, ընկերություն և այլն մտածում են պատվաստման մեջ, պատվաստման մասին, իրանց մեջ որպես կանոն չի լինում մարդ, որը իրանց կոմպետենտ կպա, այսինքն այդ մարդիկ այնքան քիչ են, որ ամեն համայնքում, ամեն փոքր խմբում չկա գոնե մի հոգի, որ իրանց նորմալ կբացատրի ինչ է դա պետք անել, հա, ուստեղ մենք ունենք այդ մշտական պրոբլեմը, որ գիտությունը միշտ տարակուսում է, իսկ անգրագիտությունը միշտ վստահ է, այսինքն այնով, որ անգրագետ բաները ասում, շատ վստահ է ասում, այնով, որ փորձում է հիմնավորված, ինքը ասում է, դե հա, որոշակի ինչ-որ կլինիկական հետազոտություններ դեռ մինչև վերջ արված չեն, որոշ փուլերը արագացվել են, որոշակի կողմնակի էֆեկտն իհարկե կարող են ունենալ պատվաստումները և այլն, չէ, ու դրանից հետո, երբ որ ինքը արդեն փորձում է բացատրի, որ իրականում չպատվաստվելու դեպքում ռիսկերը շատ ավելի մեծ են և հետևանքները շատ ավելի վատը կարող են լինել, այդ արդեն մարդիկ չեն ընկալում, որտեղ իրանք տեսնում, որ ինքը կասկածում է այս մարդը, ինքն է վստահ չի, ինքը իր բերանով է ասում, ինչև վերջ հետազոտված չի և այլն, այս մտածողությունը շատ ամուր է նստած մարդկանց մեջ և իրոք պետք է, որպեսզի ցանկացած թեկուզ փոքրիկ շրջապատում լինեն մարդիկ, ովքեր որ դրա ատրիբուցիան կկարողանան ինքնուրույն քանդել, որովհետև այս հանրային դաշտում խոսալը ինքը կարևոր է, ինքը պետք է, բայց ինքը շատ դանդաղ է գործ առաջ տանում և շատ կարևոր է, որպեսզի ինքը սկսի ճյուղավորվել, այսինքն մտածող մարդիկ շատանան, իրանք սկսեն ներթափանցել արդեն ավելի փոքրիկ շրջապատներ, ավելի անմիջական ձևով կարողանան մարդկանց պրոստել։ Ես այստեղ մի փոքրիկ էլ ուզում եմ անդրադառնամ բուն վակցինացիայի թեմային, ես ինքս շատ հաճախ լսել եմ, համոզված եմ դուք էլ եք լսել, որ մարդիկ ասում են, այն նայեք ժամանակին ոսպայի դեմ վակցինացվեցին ու ոսպա չկա, ոչ ոքս չենք հիվանդանում, իսկ հիմա ասում են COVID-ի դեմ եթե վակցինացվենք, միևնույն է հիվանդանալու ենք, էլ իմաստը ո՞րն է վակցինացիայի, եթե ես վարակվելու եմ COVID-ով, ես կուզեի մի երկու բառով բացատրենք, թե ի վերջո իմաստը քյարը
որն է, խնդրեմ։ Ուրեմն ես կարող եմ դա մի օրինակով բացատրել, օրինակ, որը կհասկանա անգամ դպրոցում սովորող երեխաները, հա։ Հիմա նայեք, հարցնում են, թե ինչի պատվաստվենք, եթե մեկը վարակվելու ենք։ Ես մի հատ օրինակ եմ բերելու, հա, շատ պարզ օրինակ, շատ տարական օրինակ եմ բերելու։ Հիմա նայեք, երբ որ օրգանիզմի մեջ այդ վիրուսը ընկնում է, չէ, օրգանիզմի մեջ սկսվում է մարդ, հա, իմունային համակարգի մեջ, հա, իմունային համակարգը պաշտպանողական դիրքում է, հա, եւ վիրուսը հարձակվողական դիրքում է, հա։ Հիմա պատկերացնենք, որ վիրուսը ուզում է ուրեմն օրգանիզմը վարակի եւ բերում է այդ մարտական գործողությունների ժամանակ դեսանտա իջացնում եւ իմունային համակարգը կանգնած հրաձիգներով կրակում են այդ դեսանտին։ Իհարկե հրաձիգներով շատ դժվար է խոցել, հա, դեսանտին, եւ ինչ որ քանակություն հասնում է, հա, վիրուսների օրգանիզմ, եւ օրգանիզմը վարակվում է հեշտությամբ։ Հիմա երբ որ մենք պատվաստված ենք, մենք հրաձիգներից բացի ունենք նաեւ կունենանք, ասենք, զենիտահրտիրային համակարգ, հա, եւ այդ զենիտահրտիրային համակարգով արդեն կարող ենք այդ դեսանտը խոցել, հա, եւ չթողնել, որ օրգանիզմը վարակվի, հա։ Ինչ որ դեպքերում իհարկե լինում է, որ ասենք 2-3% դեպքերում, եւ կախված թե ինչքան վիրուս է ընկնում օրգանիզմի մեջ, այդ դեսանտը հասնում է մեկագետին եւ վարակում է, հա, բայց մենք ունենք արդեն լավ միջոց պայքարելու դրա դեմ։ Հիմա դա օրիգինալ վիրուսի մասին է խոսքը, հա, Ուխանյան օրիգինալ վիրուսին։ Հիմա մի ժամանակ անցնում է, ինչ որ ժամանակ անցնում է, եւ վիրուսը, քանի որ, հա, ինքը էվոլյուցիայի ընթացքում գիտի իր գործողությունները, հա, այդպես ասած, հիմա այս վիրուսը հասկանում է, որ ինչ որ մի բան է, ինչի, հա, այս արդեն չեմ կարողանում օրգանիզմը վարակել, ինչ անի ինքը, եւ մտածում է, ուրեմն ինչ անի, եւ ի հայտ է բերում դելտա շտամը, հա, դելտա շտամն է ի հայտ գալիս, եւ արդեն դելտա շտամը այս վիրուսը նայում է, տեսնում է, որ այդ պարաշուտները, դեսանտը, որ իջնում է, այդ պարաշուտների գույնը օրիգինալ վիրուսի դեպքում, ասենք, կարմիր գույն էր, եւ իրենք հեշտ խոցելի թիրախ էին, այս դելտա շտամի դեպքում արդեն պարաշուտները, օրինակ, սպիտակ եւ կապույտ գույն են, եւ իրենց արդեն դժվար է խոցելը, հասկանում եք, եւ վիրուսը արդեն էլի կարողանում է ինչ որ քանակությամբ օրգանիզմը վարակել, հասկանում եք։ Այդ վիրուսը, ուրեմն, դեսանտը իջնելու, երբ որ իջնում է եւ հասնում է, հա, եւ օրգանիզմը վարակում է, եթե մենք պատվաստված ենք, այդ դեսանտը միանգամից շրջափակում է, ուրեմն, սպեցնազով, հա, այդ հենց այդ սպեցնազը, հա, տարական օրինակ եմ բերում, բայց հասկանալի լինի, հա, մեր համար, ուրեմն, այդ սպեցնազը մեր կլետիչնի իմունիտետն է, հա, կլետիչնի իմունիտետն է, որը մենք ունենք ի շնորհիվ պատվաստանյութի, հասկանում եք, հենց էսա իմաստը, որ պետքա պատվաստվել։ Այսինքն պատվաստվելու հիմնական իմաստը ռեանիմացիայի դուրը չհասնելն է, որ այսինքն հնարավորինս թեթև տանել, թույլ տալ, օգնել օրգանիզմին, որպեսզի նա պայքարի վիրուսի դեմ։ Զգալիորեն նվազեցնել այդ հավանականությունը, հասկանում եք։ Հիմա եթե մենք նայենք, օրինակ, Իսրայելի օրինակը, այնտեղ մարդկանց մոտավորապես 70-ից 75% արդեն պատվաստված է, ու հերիք չէ պատվաստված է 75%, արդեն 30% ռևակցինացիա է անցել, հասկանում եք։ Այսինքն Իսրայելը ռևակցինացիայի, ուրեմն, այդ ցուցանիշով Հայաստանից ավելի անկել են, միանշանակ ընկել են մահացության ցուցանիշները, բայց քանի որ այդ 6 ամիսը անցել է վակցինացիայից հետո, այդ հակամարմինների քանակը կտրուկ իջնում է, դրա համար սկսել են անել ռևակցինացիա, հասկանում եք, ռևակցինացիա անելով արդեն իրենք ավելի կտրուկ են իջացնում այդ ծանր ընթացքը, հա, հիվանդության։ Կոնկրետ թվեր էլ կարող եմ ել, ասենք, եթե դու պատվաստված ես եւ 6 ամիս անցել է, դու, ուրեմն, Իսրայելի օրինակով 4.1 անգամ, ուրեմն, ընկնում է հավանականությունը, որ դու կունենաս ծանր ընթացք։ Իսկ եթե ռևակցինացիա ես եղել, արդեն 7 անգամ է ընկնում համեմատած պատվաստվածների հետ, որ դու ծանր ընթացք ունենաս, այսինքն 10 անգամ ռևակցինացիա անցած մարդիկ, հա, ռևակցինացիան վակցինացիայից, ես հուսով եմ, ինչով է տարբերվում, հա, ռևակցինացիան 6 ամիս հետո նույն կոմպոնենտը, երկու կոմպոնենտը ստանում ենք, այդպես 10 անգամ ավելի քիչ են, ուրեմն, ծանր ընթացք ունենում ռևակցինացիա անցած մարդիկը, քան այն մարդիկ, ովքեր որ ընդհանրապես չեն պատվաստվել, եւ հենց սրանում է իմաստը պատվաստվելու, այդքանը։
Շատ լավ, տեսեք, քանի որ մենք խոսում ենք, տեսեք, դուք բացատրեցիք պատերազմի համեմատությամբ, և անգամ ֆիլմեր են նկարում, մուլտֆիլմներ են նկարում, թե ինչպես է դա ազդում, բայց մենք եթե նայենք գիտության գրեթե բոլոր ճյուղերում այդ խնդիր ունենք բացատրելու, որովհետև այսօր գիտությունը այնքան է զարգացել, որ անգամ նույն ոլորտի ներկայացուցիչները ամեն ինչ չի, որ գիտեն իրենց ոլորտում, թե ինչ է կատարվում, հա, չգիտեմ, ուղեղով զբաղվող, հա, մասնագետները, նեյրոկենսաբանները, հա, կարծեմ այդպես է հայերեն, երևի թե չգիտեն, թե ամբողջ իրենց ոլորտում ինչ է կատարվում, այսինքն կա նպատակ էս ամեն ինչը հասցնել հասարակությանը։ Մի կողմից մենք սովորություն ունենք և շատ սիրում ենք մեղադրել պետությանը և լավ ենք անում, կանենք, բայց մյուս կողմից երևի թե պետք չէ թերագնահատել անհատների ակտիվությունը այս հարցում, ինչու եմ հենց նայեք ձեզ կանչել, երկուսդ էլ ձեր ներդրումը ունեք գիտության հանրամատչելիության հարցում, ես կուզեի Արամից երևի թե սկսենք, դուք ունեք Սապիենս ծրագիր, որքան ես տեղյակ եմ, կպատմեք մի քիչ ինչի մասին այն և ինչպես է այն աշխատում։ Սապիենսը դա երիտասարդների և դեռահասների համար ինտելեկտուալ ակումբ է, ինքը լովթային պրինցիպով է աշխատում, այսինքն կա տեղ, որտեղ որ երիտասարդները կարող են հավաքվել իրանք, ինչ-որ բաներ քննարկեն, նաև կազմակերպության օգնության միջով պրեզենտացիաներ կազմակերպեն և այլն, և նաև արվում են միջոցառումներ ու հանդիպումներ գիտնականների հետ, որոնց ընթացքում գիտնականները գալիս են, ինչ-որ հետաքրքիր բաներ են պատմում, որի շուրջ զրույցածավալվում, ու իրա հիմնական իմաստը որն է, իհարկե մենք դե նոր է սկսվել նախաձեռնությունը, մեր նպատակն է, որպեսզի ձևավորվեն տարբեր գիտությունների շուրջ ակումբային որոշակի միջավայր, որ մարդիկ, ովքեր սիրում են բժշկություն, ասենք դա կլինի 5 հոգի, թե կլինի 50 հոգի, թե կլինի 500 հոգի, իրանք տեղ ունենան, որտեղ կարող են հավաքվել, քննարկումներ անել, իրար հետ ծանոթանալ, կոմունիկացիա հաստատել, մասնագետների հետ հանդիպել և այլն և այլն։ Այդ բոլորը մենք փորձում ենք տրամադրել, և հիմնական սկզբունքներից մեկը ստեղ այն է, որ մենք ձևավորենք մարդկանց մտածողություն, մտածելակերպ և խոսք, որը որ մտածողության անմիջական շարունակությունն է, այսինքն ստեղ շատ կարևոր մենք կենթանի շփումը և շփումը ազատ ֆորմատով, այսինքն ոչ թե պատրաստի դասախոսություն, որը մարդիկ լսում են, հետո հարցեր են տալիս, այլ ավելի ինտերակտիվ, ավելի ներգրաված զրույց, որպեսզի մարդիկ իրենք սովորեն իրենց մտքերը արտահայտել, որպեսզի իրենք սովորեն թե գիտնականը ոնց է իրենց մտքերը արտահայտում, որպեսզի այդ բազմաթիվ փորձերը ճիշտ ձևակերպումների իրար հասկանալու, ճիշտ հարցեր տալու, ճիշտ հարցերին ճիշտ պատասխաններ գտնելու և այլն գործնականում կատարվի, որովհետև մենք բնականաբար բոլոր այդտեղ հաճախողները չեն դառնալու գիտնականներ, բայց իրանք ունենան գիտական մտածելակերպ, իրանք ունենան գիտական մտածելակերպ, ընդհանրապես պատկերացում, թե ինչով են զբաղված գիտնականները, այո, և դա իրանց կօգնի ամբողջ կյանքի ընթացքում, որպեսզի իրանք ճիշտ մտածեն, որովհետև մենք այսօր ունենք այդ խնդիրը, դեզինֆորմացիան հսկայական քանակությամբ պատրվում, և հնարավոր չի որևէ կերպ հասնել այնպիսի բալանսի, որ արժանահավատ ինֆորմացիան կերակշռի դեզինֆորմացիայի համեմատ, չի լինում տենց, միշտ դեզինֆորմացիան ավելի շատ է, որովհետև դեզինֆորմացիայի համար շատ ավելի քիչ ջանքեր են պետք, ինքնաբերաբար միշտ շատ է, դրա համար սովորել ճիշտ սխալը տարբեր է, ճիշտ ասելով այն ինչ որ կա, իսկ նա տարբեր է ճիշտ սխալը, տարբեր է իրական անիրականը եւ այլն, դրանք հմտություններ են, որոնք այսօրվա աշխարհում, իսկ առավել եւս վաղվա աշխարհում կարևորագույն են լինելու, ու ինչպես նաեւ սեփական մտքերը ձևակերպելու հմտությունը, որովհետեւ այն պարզ մեխանիկական գործողությունները, պարզ մեխանիկական, նո մեխանիկական նկատի ունեմ, նույնիսկ մտածողական, հա, մեխանիկական ավտոմատիզացված գործողությունները գնալով արդեն առանց մարդկանց մասնակցությանը ստացվում անել, բայց այդ հստակությունը, այդ ճշտությունը, պարզությունը եւ այլն, դրանք են հատկանիշներն են, որոնք որ մարդկանց առանձնացնելու են եւ արժեքավոր են դարձնելու։ Ես կարծում եմ այստեղ մի ուրիշ կետ էլ կա, որին դուք, չգիտեմ, միտումնավոր չանդրադարձեք երևի, թե դա արժե համակարգ ձևավորելն է, որովհետեւ մենք ինչ որ արժեքների շատ ենք սիրում խոսել, հա, պաթոսային շատ տարբեր բաներ են նշում, բայց երբեք չեմ տեսել ինչ որ հավատք
զարգացման նկատմամբ, հավատգիտության նկատմամբ, ժամանակին դա կար, ես չգիտեմ որքանով էր դա մեզնից, միգուցե դա վերևից է, Մոսկվայից ներդրած ծրագիր էր, այսպես ասեք, բայց մեր հասարակության մեջ այսօր չկա պրոգրեսին, գիտությանը հավատալու ծրագիր, ինչու եմ դա ասում, դա որտեղ է երևում, երբ որ դու ինչ-որ ունես խնդիր, և ասում ես, որ այ, եթե զարգացնենք, հա, գիտության որոշակի ճյուղեր, հետագայում այս խնդիրը կարող է լուծվի, հա, օրինակի համար որոշակի հիվանդություններ կարող է վերանալ, կարող են վերանալ գենետիկայի զարգացման շնորհիվ, հա, դրան ձեռք մի տվեք, հա, այդ գործ չունեք, մեզ գենետիկա պետք չի, ավելի լավ է մենք սենց մեր ձևերով, այսինքն չկա հավատք, որ դա կարող է լուծի, եթե անգամ մարդիկ ասում են, որ սա կարող է խնդիր լուծել, մտածում են, որ կողքից էլ այնքան խնդիրներ կառաջացնի, որ լուծումը չարժեր դրան, նման, ընդհանրապես գիտության հանրամատչելիությունը, կլինի դա կայքի տեսքով, կլինի դա ակումբի տեսքով, կարող է օգնել ձևավորել նման արժեհամակարգ, որը կարևորի գիտությունը, ինչ կարծում։ Ես ասեմ հոգեբանական տեսակետից, այդտեղ կա կարևոր գործոն։ Մարդիկ հավատում են իրենց աչքի տեսածին։ Մարդիկ պետք է ունենան օրինակներ, որոնք իրենց համար կլինեն համոզիչ, որպեսզի իրենց մոտ ձևավորվի այդ հավատը, վստահությունը եւ այլն։ Եվ այդ առումով օրինակ տեսնելու համար մեզ իրոք պետք է որոշակի բնակչության խավ, ոչ թե առանձին անհատներ, այսինքն մենք մարդը պետք է տեսնի, որ ոչ թե ինչու մի հոգի կա, որը դրան հավատում է, այլ կա մի հատ մեծ միջավայր, որը դրան հավատում է, ու այդ միջավայրը լավն է, այդ լավ երեխեք են, խելոք են, լավ սովորող են, կիրթ են, հաջողությունների են հասնում, իրանց կյանքից գոհ են, իրանք երջանիկ են, ուրախ են եւ վստահ են եւ այլն, այ երբ որ մարդիկ դա են տեսնում, իրանց մոտ վստահություն ձևավորումը, որտեղ մենք չենք կարող հույս ունենալ, որ ամբողջ բնակչությունը կհավատա ինչ որ ատրիբուցիայի, ինչ որ բացատրությունների հիմնավորումների տեսքով, դա ռեալ չի, բայց իրանք հավատում են, երբ որ իրանք տեսնում են երջանիկ, դիարժեք կայացած մարդիկ, որոնք որ ապավինում են այս ինչին, դա կարևոր է, եւ այստեղ այս արժե համակարգի հարցն է, այդ միջավայրը ստեղծելը որոշակի խավ, որը կկարողանա տարածվել եւ ինչ-որ տեղեր զբաղացնել հասարակության մեջ։ Շատ լավ, Ռուսլան, ինչ անենք, որ գոնե մեր սոցիալական հարթակներում ինտերնետ մի քիչ ավելի շատ լինեն գիտահանրամատչելի նորությունները եւ մի քիչ ավելի քիչ լինեն գյուլնաստատիկի հեքիաթները վախենալու։ Տեսեք, ես սկզբում նշեցի, չէ, խնդիրներից մեկը, հա, ուրեմն մեդիադաշտում կատարվող մեր ունեցած իրավիճակը, եւ այստեղ իմ կարծիքով մեծ դերակատարություն կարող է խաղալ հենց պետությունը, որովհետեւ ինքը պետք է ունենա օրինական գործիքներ, հա, որպեսզի այդ ինֆորմացիային հակազդի։ Հա, հիմա նայեք, օրինակ Facebook-ում կան լիք էջեր, հա, հակավակցի, հակապատվաստումայինների, ասենք կորոնավիրուսը դարի միֆ եւ այլն, ինչով ենք համոզված, որ այդ էջերի ետևում չեն կանգնած, ասենք, ադրբեջանցիկ, ոչ մի բանով, եւ հենց դրա համար էլ, որ ես ասում էի, որ պետությունը պետք է մշակի, հա, օրինական մեխանիզմեր այդ ինֆորմացիային հակազդի, օրինակ ինչ նախանգարում Facebook-ի հետ, հա, Facebook-ի ներկայացուցիչների հետ ունենալ ինչ որ կապ, հա, որպեսի տվյալ կայքերը արգելափակել, տվյալ edge-երը, հա, օրինակի համար, կամ եթե մենք չենք, մեր համար ավելի կարևոր է, հա, Freedom House-ում մի քանի տող չկորցնելը կամ ազգային անվտանգության խնդիրը, ի՞նչն է խանգարում, ասենք, ադրբեջանական կայք մտնելուց առաջ ինչ որ ուրեմն provider-ների մակարդակով ինչ որ բաներ ցույց տալ, հա, որ տվյալ ինֆորմացիան, տվյալ կայքը հովանավորվում է, ասենք, Ադրբեջանի հանրապետության կողմից, եւ ասենք ուշադիր եղեք, հա, վերջը այս ինֆորմացիան վերլուծելուց, որտեվ մարդկանց մի մասը, ասենք, չի գիտակցում, որ մտնելուց ադրբեջանական կայքեր են մտնում, հասկանում եք, չգիտեն ուղղակի մարդիկ։ Դրանից բացի ինչի՞ է մեզ պետք է օրինական մեխանիզմը։ Տեսեք, երկու ամիս առաջ մոտավորապես 14 տարեկան երեխա ինքնասպանություն է արել, ինչի, այն հայտնի խաղի պատճառով, հա, չգիտեմ, գիտեք թե չգիտեք, հա, այդ հայտնի խաղի պատճառով, ես անունը չեմ ուզում տալ, այդ ջրային կենդանի հետ կապված, չեմ ուզում այդ անունը տալ, ուրեմն
մինչև հիմա տվյալ կայքը, հա, որը հանդիսացել է պատճառ, ասենք չունենք գործում մեխանիզմ, հա, օրինական մեխանիզմ, որպեսզի այդ կայքը ասենք կարգելա փակել, որ այդպիսի դեպքը այստեղ օրենսդրական խնդիր, հա, անցնում եմ արդեն բուն թեմային, ես հենց այդ մեդիադաշտում կատարվող իրավիճակը մի քիչ բալանսավորելու համար առաջարկել էի տարվա սկզբում կառավարությանը ստեղծել Հայաստանում առաջին գիտահանրապետ համաճելի կայքը, ներկայացրել էի ծրագիր, ներկայացրել էի առաջարկ, հա, որ փորձ ունեմ, ի վերջո 10 տարվա փորձ ունեմ, հա, այս ոլորտում ինչ որ բանի հասել եմ, բերեք Հայաստանում համաֆինանսավորեք, օգնեք ինձ ստեղծել գիտահանրամաճելի կայք։ Ուրեմն գիտական գիտության կոմիտեից եկավ պատասխան, որ հա, գիտենք, հետաքրքրված ենք, ուղարկեք հաշիվ, հա, ինչ ծախսերի հետ կապված, մտածենք հիմա ու անցել արդեն 6 ամիս, հա, որևէ լուրջ չկա։ Ես իրենց հիմնավորել էի, որ այն գումարը, որը պետությունը ծախսելու է այդ գիտահանրամաճելի կայք ստեղծելու համար, այդ գումարը հետ է գալու պետությանը և ինչ-որ բան անգամ շահելու է, ինչով է հիմնավորել։ Օրինակի համար վերցնենք, որ այդ գիտահանրամաճելի կայքը արդեն գործում է և տարվա կտրվածքով, ասենք մենք գրել ենք 10 հոդված, հա, պատվաստումների մասին, թե ինչու է պետք պատվաստվել և այլն, և այդ 10 հոդվածը ընդհանուր առմամբ կարդացել է մոտավորապես 100,000 մարդ, վերցնենք տարվա կտրվածքով, դա ասենք մինիմալ թվեր եմ ես ասում։ Ուրեմն այդ 100,000 մարդկանցից վերցնենք, որ 1,000 հոգին, հա, որոշել են, որ հա, իսկականից պատվաստում անվտանգի և գնացել են պատվաստում են արել։ 100 մարդուց մինիմալ թվերով, եթե վերցնենք, էլի եմ կրկնում, մոտավորապես ասենք 200 հոգին, եթե չպատվաստվեին, կվարակվեին կորոնավիրուսով։ 200 հոգուց այդ վարակվածների մոտավորապես 30%-ը ունենում է ծանր ընթացք։ Ծանր ընթացք ունենալով իրենք ընկնում են, ուրեմն, հիվանդանոց, և պետությունը իրենց վրա ծախսում է մոտավորապես մեկ հիվանդի վրա ծախսում է մոտավորապես, եթե չեմ սխալվում, մոտավորապես 1,000,000 դրամ, հասկանում եք, այսինքն մի կայքը կարող է պետությանը այդքան շատ բերի, հասկանում եք, այս տնտեսի գումարը, այսինքն ծախսելով այդ գումարը, հա, ես շատ ավելի քիչ եմ ուզել, հա, պետությունից համաֆինանսավորման համար ծախսելով այդ գումարը, հա, մենք կունենանք և գիտահանրամաճելի կայք Հայաստանում, որ չունենք մինչև այսօր, և պետությունը իշնորիվ այդ կայքի գումար կբանանի տնտեսի, հասկանում եք, տեսեք, Ռուսլան, ես այստեղ որպես լրագրող պետք է հանդես գամ, եթե դու ունես մեխանիզմ, ես լիովին ձեզ հետ համաձայն եմ կայքի վերաբերյալ, պարզապես վերադառնալով այդ արգելափակման հետ կապված, եթե դու ունես մեխանիզմ, որը այսինքն օրենսդրական սիստեմ, որը քեզ թույլ է տալիս արգելափակել որոշակի կայքեր, որոնք իրոք վտանգում են ազգային անվտանգությունը, դու վաղամյուս օրը կարող ես այդ նույն օրենսդրական մեխանիզմը օգտագործել քո քաղաքական հակառակորդներին արգելափակել համար, լավ ինչ-որ ծրագրեր արգելափակելու համար, որոնք ես ձեռնտու չեն, այսինքն վտանգը խորքային, ինչու դա չի արվում, այ դուք ասում եք, ինքը կայացված է հենց այդտեղ է թաղված, հա, շանգլուխը, որովհետև մեխանիզմը, որը կարող ենք օգտագործել լավ գործի համար, շատ հանգիստ, հատկապես քաղաքական գործիչների ձեռքում վերածվում է բավականին վատ գործերի համար արվող մեխանիզմի։ Դա է խնդիրը, որ չենք կարող արգելափակել ամբողջ լրատվական դաշտը և ֆիլտրել ինֆորմացիան։ Մի բան հարցնեմ, էլի, ես մի փոքր փորձեցի ուսումնասիրեմ, բայց շատ ժամանակ չունեի, բայց հետաքրքիր է, գոյություն ունեն աշխարհում դատական պրեցենդենտներ, երբ որ մարդկանց դատել են նրա համար, որ իրանց տարածը ցխալ ինֆորմացիան բերել է որոշակի իրական օգտագնելին, այս ինստիտուտը ստեղ նույնպես կարող է աշխատել, իհարկե, հա, այսինքն դու ունես օրենք, որը քեզ թույլ չի տալիս ուղղակիորեն բլոկ անել, բայց դու կարող ես այդ մարդուն հարցնել, ընկեր ջան, սենց բաներ ես ասում, որը հետևանքով այսքան օգի դրած է մահացել, այո, այո, հա, ու դա կարող է շատ բան փոխի, այո, այսինքն մի քանի, եթե քարոզողի, հա, հակավակցինացիայի դատեն, եթե գտնեն կապ, որ այս մարդը այս մյուսին ասել է չվակցինացվեց,
չվակցի, չգիտեմ հայերեն ոնց այդպես կլինի, չպատվաստվես, հա, եւ մարդը լսելով անձնավորությանը չի պատվաստվել եւ արդյունքում տեղի ունեցել մահ կովիդից, այդ դեպքում դա կարող է դատական պրեցիդենտ ենք ասում, բայց հա, ես հասկացա ձեր մտքը, դատական հենց որոնք կարող են որոշակի, ես չգիտեմ որքանով այն ներդնում տալիս այդ ամեն ինչ իրականացնել, որ անգամ եթե պրոցեսի արդյունքը չի լինում այն, որ այդ մարդուն ռեալ պատիժը հասնում, ինքը ամեն դեպքում բավականին մեծ բարդություն է առաջացնում եւ պատասխանատվության մակարդակը բարձրացնում է։ Թեկուզ այդպես անան, այդպես չեն անում, չէ՞։ Չէ, ընդհանրապես ոչ մի բան չեն անում։ Դե մեր ընկերներից մեկը բժիշկ շատ հետաքրքիր ֆրազա ասաց, ասում է, եթե այս ամեն ինչի փոխարեն պրոստը լրիվ անվճար ձրի, ասում է, միացես շուխուր գծային, որ պատվաստումը կա, բայց իրան կարելի է ստանալ մենակ ծանոթով։ Հա, ու ինքը հանրամատչելի չի, ավելի շատ մարդ կգցվեր պատվաստվելու, քան իդեպ օրերս էի հենց հարցազրույց էի լսում, ռուս կենսաբան Ալեքսանդր Պանչիններ ասում, ասում էր, որ Անգլիայում պատվաստումներ այդ բարձր մակարդակը ըստ ամենայնի գրանցվել է հենց նախ եւ առաջ այն պատճառով, որ միշտ եղել են խմբեր, որոնց դեռ չի կարելի պատվաստվել, այսինքն Անգլիան միշտ դրել է սահմանափակումը ու մարդիկ ստիպված են եղել իրենց ուժերով տակից պատվաստանյութ գտնել, փոխտալ, պատվաստել, որովհետև եթե դու պարզապես անվճար ասում ես բոլորդ եկեք պատվաստվելու, մանավանդ հա մեր այդ ամբողջ էսենգե տարածքում, հա պետությունը մեզ որտեղ է ուզում գցի հարցն է առաջանում, որտեղ Ռուսաստանում էլ որքան հասկանում նույն խնդիրը կա, եւ հենց նա ասաց, որ Անգլիայում այդ փոքրիկ հոգեբանական է թելը, որ ամեն մեկի պետք է սպասեք ձեր հերթին, ինքը լավ ազդելա, մարդիկ փող են տալիս, հատուկ տակից գնում են եւ հերթեր են կանգնում ու պատվաստվում են։ Դե ինստիտուտների նկատմամբ անվստահությունը ամեն դեպքում սովետական նախկին տարածքում ու Անգլիայում չես կարող համեմատել։ Հա, դա էլ կա։ Ու մենք տեսնում ենք, որ խորթային ու բայց ամեն դեպքում ես թվում է ամեն հասարակության մեջ որոշակի տոկոս դա կազմում է, դու չես գտնի այս հասարակություն, որը 100% վստահում է։ Հա, բայց մեր մոտ շատ մեզ մոտ դա շատ է հատկապես հիմա, հա, ու ստեղ նաև այն գործունն է դեր խաղում, որ մենք հայրես սովորել ենք, որ լավ բանը նիսա չի լինում, այո, հա, ես մի քիչ մենք sense բառերով ասեմ, այսինքն եթե sense բերել են զորով են առաջարկում, դե կներեք, հազարամյակներ ապրել ենք տարատեսակ կոռումպացված համակարգերի մեջ, սկսած Օսմանյան կազմից, կապչում ենք, միշտ իմացել ենք, որ պետք է դրա դիմաց ինչ-որ բան վճարես, լավ բան է դիմաց։ Չէ, ստեղ կա շատ ավելի պարզուն, շանը, որ զորով սկսես բերանը, միշտ էլ կթքի այդ միսը, ահա, այսինքն ինքը պետք է ուզենա, եթե դու զորով ես անում, ոչ մի կենդանի օրգանիզմ դա չի ուզում, շունն է չի ուզում, կրյան է չի ուզում, չեն ուզում, դու պետք է թողես ինքը ուզենա, այդ ոնց անես, որ մարդիկ ուզենան, այսինքն նայեք, հիմա դուք ça ասացիք, եւ մարդիկ ովքեր ասում են դեմ են պարտադիրին, այսինքն այդ արտահայտության մեջ որոշակի հիմք կա, պետք չի պարտադրել հասարակությանը, նայեք, այստեղ բախվում ենք այդ խնդրին, կա այդ հոգեբանական խնդիրը մի կողմից, երկրորդ կողմից իրոք կա մարդու իրավունքներ, ես եմ այնքան եմ վախենում պատվաստումից, որ ես կարող այդ պատվաստվելուց հետո ցնցումների մեջ ընկնեմ, հա, իմ ֆոբիայի պատճառով, չգիտեմ, այսինքն իրավունք չունեք, բայց մյուս կողմից կա պետության պարտականությունը ապահովել ազգաբնակչության ֆիզիկական անվտանգությունը, ինստիտուտից զանգում են, այս երկուսը բախվում են իրար, ինձ զանգում են ինստիտուտից երևի ամեն ամիս միգուցե ավելի հաճախ, բարևձեզ ես ճամբիոնից եք, ասում եմ, այդ կներեք, դուք պատվաստվել եք, ես ամեն անգամ մոռանում եմ հարցնում, կներեք, իսկ դուք ինչ եք հարցնում ինձ, ինչ իրավունքով եք հարցնում ինձ, որտեվ ես համատեղող եմ, ես չեմ գնում ինստիտուտ, ես պարտավոր չեմ իմ տեղեկանքը վերցրած գնամ այդ ինստիտուտ, ինչի են ինձ հարցնում, ամեն անգամ ես ասում եմ, չէ դեռ, որտեվ նոր եմ հիվանդաց է, դեռ ունեմ հակամարմիններ, չեմ շտապում պատվաստվելու հարցում, ոնց որ մի քիչ փորձում եմ, սպասեմ, չափեմ հակամարմինները, որ տեսնեմ, որ նվազել են, այդ ժամանակ կպատվաստվեմ, բայց անընդհատ հարց, այդ անընդհատ հարցնելը ի մեջ առաջացնում է դիմադրություն, անկախ ձեզանից, ես զգում եմ այդ դիմադրությունը, այսինքն ամեն անգամ, երբ որ զանգում հարցնում, ավելի եմ ճղայնանում, ես ինչ են զանգում հարցնում,
չէ՞։ Բայց իրանք մի կողմից ճիշտ են անում, որ ուզում են իմանան այդ ամեն ինչը, բայց ձևը, որով դա արվում է, այնքան չեմ ուզում ոչ մեկին նեղացնեմ, էլի, բայց ինքը այնքան ոչ դելիկատ ձևա, որ մարդու մոտ փոխանակ շնորհակալություն առաջանա, որ իրանով հետաքրքրվում նա, ուրիշ դիմադրություն է առաջացնում։ Այդ էլ ես եմ, որ այդ ամեն ինչի ինչ որ օգուտները պատկերացնում եւ այլն։ Մարդ, որը որ բժիշկ չի այդ ամեն ինչից, միգուցե մի քիչ ավելի քիչ է հասկանում, իր մոտ էլ ավելի ուժեղ է այդ դիմադրությունը առաջանալու, էլ ավելի քիչ է ինքը դրա օգուտները պատկերացնելու, ավելի չի ուզելու պատվաստվի։ Ու սա ամենտեղ է տենց։ Ռուսլան, նայեք, Արամը այսպես խոսեց անհատի կողմից դիմադրության մասին, ես համոզված եմ, որ դուք կպաշտպանեք այս դեպքում պետության շահերը, ով պարտավոր է, պետության աբստրակտ, հա, ով պարտավոր է պաշտպանել իր ազգաբնակչության ֆիզիկական գոյությունը, այդ թվում ոչ միայն պատերազմից, այլ այդ թվում նաև տարբեր էպիդեմիաներից, ինչ անի այստեղ պետությունը։ Դե հենց այդ էլի, որ մարդիկ եթե ինքնակամ չեն գնում պատվաստեն, հա, պետությունը պետք է մեզ պաշտպանի, ասենք մեզ ստիպված պետք է կիրառի ռեպրեսիվ մեխանիզմ, իհարկե, որովհետև ասենք եթե այդպես լինի եւ պետությունը ասենք ընդհանրապես որևէ գործ չանի, ես համոզված եմ, որ մի շապատից ասենք գտնվեն մարդիկ, ովքեր մարդկանց կանանց վհուկ անվանելով կայր են ուղղակի, հասկանում եք, մենք այդպիսի հասարակության մեջ ենք ապրում, որ այդպիսի մարդիկ էլ կան, ու այստեղ, հա, ես կհիշեմ մի հատ ուրեմն դասախոս, հա, որ ԵՊՀ-ի դասախոս էր, չէ, որ մի հատ այսպես մեծ պոստեր գրել Facebook-ում, թե պետությունը ինչ իրավունք ունի իմ օրգանիզմի մեջ ներխուժի եւ այլն այդպես բաներ գրել, բայց պետությունը պարտավոր է, հա, եթե դուք չեք հասկանում ձեր գիտելիքը չի հերիքում, հա, այդ ուղղությամբ հասկանալ, որ պատվաստանյութը հա անվտանգ է, իդեպ ես որևէ մեկին չեմ ուրեմն համոզում, որ գնաք պատվաստվեք, դա ձեր որոշումն է, ձեր որոշումն է, ես օրինակ պատվաստվել եմ, ես անգամ ռևակցինացիա եմ արդեն եղել, բոլոր մարդկանց որոշումն է, իդեպ մենք այնպես հասարակության մեջ ենք ապրում, որ ասենք եթե գնում եք, հա, եւ հարցնում եք բժիշկին, ասենք պատվաստեմ ես թե չէ, ասենք բժիշկը վախենում է հստակ պատասխան տալ, հա, ասենք ասում է 80 տարեկան եմ, խրոնիկ հիվանդություն ունեմ, պատվաստեմ թե չէ, բժիշկ ինչ պետք է ասի, հա, գնացեք պատվաստվեք եւ ասեք մի ամիս հետո, երկու ամիս հետո, ասենք աստված ոչ անի, ինչ որ բան հետը լինի, պատկերացնում եք թորը գա, ասի տատուս խոսքի գլուխը կերակ, ես ինչ եք, այսպեսի հասարակության մեջ են կապրում, հա, ու այդ օրինակով ասենք բժիշկները հստակ չեն ասում իրենց, հա, ու հենց դրանից է, որ հա մարդիկ տարակուսանքի մեջ են բանանում, որ հան այդպես բժիշկներն էլ չեն կարողանում հստակ ասեն, թե որ գնացեք պատասխան, բայց ես էլ չգիտեմ։ Սա մեր առաջին մեծ հաշվով պետության կողմից առաջին ծախողումը չի պատվաստանյութերի դաշտում, ես հիշում եմ, որ պապիլոմավիրուսի դեմ պատվաստանյութեր եկել, ինչ ասես չգրեցին, մեզ ուզում են վերացնեն, չգիտեմ, հայ հարգանդը չորացնեն եւ այլն, ու փաստորեն ձախողվեց վերջնական, այդ ժամանակ իդեպ պետությունը, քանի որ չկար, հա, այս էպիդեմիայի վիճակը, այսքան չոր ռեպրեսիվ բաներ էլ չկիրառեց, փորձեց 1-2 բացատրի, բայց ինչ որ ես չեմ հիշում քարոշչական ինչ որ արարողություն, ինչ որ, չգիտեմ, մեդիա դաշտում, որ դրանից շատ խոսեն, չեմ հիշում, փաստացի այսօր այդ պատվաստելու, հա, գործընթացը ամբողջովին ձախողել ենք, մինչդեռ մենք երկիր ենք, որը բավականին բարձր է կանացի տարբեր հիվանդությունների ցուցանիշները, որովհետև մենք բժշկի գնալ էլ տենց չենք սիրում, չենք կարողանում, կամ էլ կամ հասանելի չէ եւ այլն եւ այլն, այսինքն բնակչության ֆիզիկական անվտանգության պահպանման հարցում փաստացի կարող ենք այսօր արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ձախողել է թե արտաքին ֆիզիկական անվտանգության, թե տարբեր հիվանդությունների դեմ ֆիզիկական անվտանգության, չգիտեմ, ինձ այդ համաձայն եք իմ պեսիմիստական, թե ինչ անած, ստիպված համաձայն ենք, թե եվ դա տխուր է, բայց փաստ է, բավականին բացահայտ է դա, ու դա վերաբերվում է ոչ միայն պատվաստումներին, դա վերաբերվում է տարբեր տեսակի սքրինինգային ծրագրերին, առողջապահական, այսինքն մենք փոքր երկիր ենք, այս փոքր երկրում
բնակչության ընդհանուր առողջության մակարդակը բարձրացնելը այդքան դժվար չի։ Այո։ Անգամ այնտեղ շատ մեծ բյուջե չունենալով, էլի։ Էլ չեմ ասում, որ նման առողջապահական ծրագրերի համար բավականին մաչ չի լիա, էլի լինում այդ բյուջե տարբեր տեղերից ֆինանսավորումներ ճարելը։ Ցավոք, մենք չենք տեսնում ինչ որ ջանքերի միասնականություն, ինչ որ հետևողական որոշակի գիծ եւ այլն։ Իսկ եթե հանգարց ինչ որ առանձին ուղղություններով նման այդ նախաձեռնությունը հայտնվում, ոնց որ օրինակ պապիլոմա վիրուսներ, արդու էլի բավականին բեբաշար ձևով դա արվում։ Չնայած համեմատած կորոնավիրուսի վակցինացիայի պապիլոմա վիրուսի վակցինացիանից ու ավելի հաջող էր ընթացել նույնիսկ։ Ձեզ թվում է, որ ավելի հաջող է ընթացել։ Եթե ընդունենք խնդրի հերատապությունը, խնդրի շուրջ տարածվող այդ հայփ, այսպես ասած, բանալի, մի քիչ սուբյեկտիվ տպավորություն եմ ասում, բայց ես մոտ այդ տպավորությունն է, որ այս մեկը էլ ավելի ազախողվում։ Շատ լավ, մեր ժամանակը ավաղ մոտենում է իր ավարտին, ես ուզում եմ վերջում պարզապես ձեզ ազատ խոսքի փոքրիկ ժամանակ տրամադրել երկու հյուրերին էլ, ինչ կուզեիք ասել, ինչ կուզեիք ավելացնել մեր զրույցին, խնդրեմ հերթով, ով կուզի սկսի։ Դե ես կավելացնեի, որ այսպես հորդորի տեսքով, հա, հորդորը պետությանը, կառավարությանը, իդեպ կարող է այսպես սխալ տպավորություն ստեղծվի, որ կառավարությունում չկան մարդիկ, հա, ընդհանրապես, ովքեր գիտեն իրենց գործը, ես հավաստիացնում եմ ձեզ, որ կառավարությունում կան մարդիկ, միշտ կան եւ միշտ էլ եղել են գրագետ մարդիկ, բայց ինչպես եւ իմ օրինակի, առաջին օրինակի դեպքում այն կրիտիկ մասսան չկա, հա, հասկացողների, որ այսպես կարողանան ֆոն ձևավորել, եւ դրա ի հակառակ, հա, իմ հրամանատարը ասում էր պանաբրալի պո աբիվլենյու, հա, մեծամասնությունը տենց մարդիկ են կառավարության, որ լիքը մարդիկ, ասես, չգիտեն իրենց պարտականությունները եւ ես ուրիշ բան եմ ասում, ասում նաբրալի վերնիխ տրեբուիտ կակ սուրմեր, հա։ Հիմա հա, այդպիսի մարդիկ կառավարությունում շատ են եւ ստացվում է տպավորություն, որ ընդհանուր առմամբ կառավարությունը, ասենք, չի աշխատում, հա, բայց ուղղակի իրենց աշխատանքը չի երևում, հա, որովհետեւ են Հակառակ բևեռի մարդիկ ընտեղել են շատ։ Այդքանը ուղղակի պետք է ինֆորմացիոն դաշտը բերել բալանսի, հա, եթե մարդկանց ուրեմն գիտելիքները, ունակությունները չեն հերիքում ինֆորմացիան ճիշտ վերլուծելու, այստեղ պետք է արդեն կառավարությունը ինչ-որ միջոցներ ձեռնարկի և պաշտպանի միաժամանակ, հա, մեր երեխաներին, հա, ես այդ օրինակը բերեցի 14 տարեկան երիտասարդի, որպեսզի իրենց պաշտպանի և օրինական մեխանիզմներ մենք ունենանք այդպիսի ինֆորմացիայի դեմ պայքարելու։ Հիմա նայեք, ասում է, խելացին սովորում է ուրիշի սխալներով, անխելքը սովորում է իր սխալների վրա։ Հիմա մի տարի անցել է պատերազմից, մենք տեսանք, չէ՞, մեր ձախողումները ինֆորմացիոն դաշտում։ Հիմա ոչ մի բան չենք ձեռնարկի, հիմա մենք որ տարբերակն ենք դրա, երրորդ տարբերակն ենք, որ առանց գրածա վարթանի կետ։ Ուզենք թե չուզենք, վերջում մենք ունենալու ենք մեկ այդպիսի մեխանիզմ, որովհետև ինֆորմացիան ավելի ճնշելու է, հա, այդ ֆեյքերը եւ այլն ճնշելու եւ պետությունը ի վերջո մեկը հասկանալու է, որ պետք է մեխանիզմներ դրա դեմ պայքարելու։ Մենք նայում ենք դեպի արևմուտք, փորձում ենք ասել, այ տեսեք, չգիտեմ, Գերմանիայում, Շվեդիայում, Միացյալ Նահանգներում եւ այլն պետությունը ոնց է հոգտանում իր քաղաքացիների համար եւ այլն, դա շատ մանկամիտ խոսակցություն է, որովհետև մեր մոտ ցանկացած առանձին անհատ չի պատկերացնում, թե հենց այդ հասարակություններում, սկանդինավիան, գերմանական, ամերիկյան եւ այլն, ինչքան բարձր է մարդու ինքը իր համար պատասխանատվության աստիճանը։ Մենք շատ ավելի մանկամիտ, շատ ավելի երեխայավարի ենք վերաբերվում այդ, մեզ թվում է, որ ինչ-որ մեկը պետք է մեր համար պատասխանատվություն վերցնի։ Այնտեղ ոչ մեկին դա չի թվում, դրա համար այնտեղ եւ մարդիկ իրանք են իրանց ուժեղացնում, զարգացնում, փորձ կրթում եւ այլն եւ այլն, եւ նույնը պահանջում են պետությունից։ Այդ մասը մենք չենք տեսնում, մենք տեսնում ենք, որ այնտեղ, չգիտեմ, նպաստեր են բաժանում, ես են անում, են անում եւ այլն, բայց այդ մասը միջին պատահական ինչ-որ շվեդական գյուղի բնակիչը, որ տանես գցես ինչ-որ տեղ, մենք ունենք մի հատ միֆ, որ մերպես բաշարող ազգ չկա, դա բացարձակ տենց չէ, ինքը
բժշկություն առաջի օգնություն, չգիտեմ, տեղանքում կողմնորոշվել, տարբեր տեսակի ինքի իր համար պատասխանատվություն վերցնել, շատ ավելի լավ, իրաց մոտ դա շատ ավելի բարձր մակարդակի վրա, մենք պետք է ծկտենք այդ մակարդակին, որպեսզի անհատը ինքը իր վրա վերցնի այդ պատասխանատվությունը, սովորելու, հասկանալու, իմանալու, լավ ու վատը տարբերելու, ճիշտ ու սխալը տարբերելու, իր շահերը պաշտպանելու եւ այլն։ Այդ ժամանակ է որ լինի հասարակության մեջ նմանատիպ անհատների կրիտիկական մասա, պետությունը չի կարող վարվի իրանց այդ նույն կերպ, ոնց որ վարվում է հիմա, ինքը շանս չի ունենալու, ինքը ստիպված պետք է փոխվի, այսինքն որոշ դեպքերում ստիպված էլ չի լինելու այդ հա մեծ սիրով կփոխվեն, համաձայն եմ, այսինքն այդ փոփոխությունները պետք է լինեն երկու կողմից, իհարկե վերևից էլ ինչ-որ բաներ անպայման պետք է արվեն, բայց ինչքան շատ բան արվում է ներքևից, եւ մենք այս պատերազմի ժամանակ տեսանք, որ հիմնական արվող բաները արվեցին ներքևից, ուղղակի մարդիկ խմբավորվում են, ինչ-որ բաներ էին անում, ու այդ ճանապարհով շատ ավելի շատ բան արվեց, այսինքն մեր հասարակությունը, մեր պետականությունը ավելի ճիշտ դեռ այդ մակարդակի վրա է, երբ որ ներքևից շատ ավելի շատ բան կարելի անել, դա շատ կարևոր է, եւ ես նորից եմ ուզում բոլորին հորդոր անեմ, որպեսզի դուք էլ ու ձեր երեխեք, երեխեքը ստեղ ամենակարևորն է, որովհետեւ այս երեխեքի սերունդը իրանք շատ տարբերվում են մեզնից, այ այդ սերունդին եթե մենք տանք ճիշտ որակներ, մեջ են մեծանալու ավելի, այո, եթե մենք իրանք տանք ճիշտ որակներ, այն լավ բաները, որ մենք ունենք կողանանք իրանց տանք, իրանք էլ իրանց լավ բաները միացնեն դրան, այդ ժամանակ մենք կարող ենք շատ մեծ առաջընթաց ունենալ։ Դրա համար իմ հորդորը այն է, որ ամեն մեկդ փորձեք, կարևոր չի դուք ով եք, ինքներդ ձեզ ուժեղացրեք, ինքներդ ձեզ կրթեք, ինչքան կարող եք մաքսիմալ ձևով։ Գիտահանրամատչելի ծրագրերն ու կայքերը ձեզ օգնական։ Այո։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ես մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Թարմ ուղեղով հաղորդաշարը, այսօր մեր հյուրերն էին Մերկ գիտություն գիտահանրամատչելի կայքի հիմնադիր Ռուսլան Մարտիրոսյանը եւ MA հոգեկան առողջության ծառայության կենտրոնի տնօրեն Արամ Հովսեփյանը։ Տեղավորում աշխատեց Լիաննա Խաչատրյանը, շնորհակալություն։